Ahmadcan. Ահա։ Հենց ամի բդի կարոտներ մամայդ։ Խնդրում եմ, դուք մենակ չբարկանաք։ Սա պարզապես դուր իմացություն է։ Հլա ասա տենը։ Ես այդ դիսկը տվել եմ Ելենային։ Ո՞նց, արա։ Հա։ Ինքը խոստացա, որ այսօր պետք է անպայման նայի։ Polisilerin ne güçme ara? Şu mu kan istiyor? Zangi gelene ne yazık çıktı niye diske? Ana minas ne işe sitz alım er? Tüh, çok beros da patira. Ne iş patira sitz ara? Zangi var os, Zangi. Ay, çok vur mekin onu. Ana minas mı eskiz bons basatırım vur kin onu ara. Manat, yeter yelden ne diske ne yazık af? Tüh iz diske poşmanız. Անհասանելի արա։ Արա, բայց ես Ելենային այդ դիսկը տվել։ Ես իրեն խոստացել էի, որ պետք է անպայման ավատարը տամ։ Եվ փաստորեն իմ ոչ թափքալի պատճառով տեսակ ինչ ստացվեց։ Տեսանք, արա։ Բայց խնդարը ստարսի պես ինչի կուկաց։ Արա, դե լավ էլի մինաս է, անհասանելի է։ Դու զանգի։ Ինչ վատ դրության մեջ եմ ես։ Հիմա Ելենան ինչ կմտածի իմ մասին։ Հետ, ի՞նչ պետք է մտածի։ Մտածի գոր դու շատ կուլտուրական Անամոտ տղայս։ Չի վերցնում։ Է, ով է անիորդ կան պանից հետո վերցնեք սը չի վերցնի։ Սո կոնել է սա այդ որ կինոներ, որ սկզբից իշխ է տարերը երկար կեշտա, թե քարտ մի անգամից մտնիկ է։ Արա դե լավ էլի մինաս է, չի վերցնում, ապեր։ Խայտառակ եղան կարա։ Ես գետինը մտա։ Դու ուլը գետինը չես մտնի, այ հիմա եթե Ելենան չվերցնի, այ ժամանակ արդեն կարաս մտնես։ Արա մի ճեք վրա տվե, վայա։ Դրան չի իմացի որ տվել է։ Է, թող իմանա։ Մնաս նայ, հա։ Մատերդ խաչի վերջի անգամ եմ փորձում։ Արա այդ ցաղ նրանից է, որից չեք լսում։ Բարձիջ ձե, եզեք վերաբերվի։ Լսեք էլի ծո եկա ինս դու ծորված մարդ է, լսեք էլի ը։ Մնաց։ Չվերցրեց։ Ես վաղ կգնամ ներեղություն կխնդրեմ։ Դու ո՞մա պետք է ներեղություն, արա, հա։ Նստի, նստի։ Արա։ Արա մնաց, լավ գնա քնի էլի։ Ոչ մի տեղը չես գնում, մի օր նա ինչ եմ ասում քեզ։ Հիմա մի հատ չգիտեմ, սարք ես մտածում, վիրուս ես գցում է դիսկի մեջ, չգիտեմ, որ այդ մեջ եղածը ջնջվի։ Կամ Ելենային շեկի հոսանքն է սանջատում, որ այդ աղջիկը DVD-ն չմիացնի, դաժե չնայի։ Պարզա։ Բայց ես չեմ կարող այդպեսի ծրագիր մտածել։ Կամ այստեղից այնտեղ որևէ կապ պետք է լինի։ Այսինքն մի սարք, որով հնարավոր լինի այստեղից այնտեղ կառավարել։ Արա ինչ չի հետա կրկրում, ինչ ուզում ես արա։ Սարքի, մոգոնի, պրպտի։ Լավ, գնա մնացի ջան, գնա քնի։ Հանգիստ չէ, բայց անհանգստություն նավսյակի թորերի մեջ։ Լավ։ Երեսը յանը լերի բա տարել։ Ախ, ի՞նչ լենա։ Արա դե լավ էլի մինաս է։ Դե լավ էլի բոլը։ Դու պես պատկերացնես, գա։ Ի՞նչ։ Նա դնեգա։ Ու գնաց։ Յա։ Հասել նա Յանիսին շուտ քնավ այս։ Անդարցուն։ Այդ տղա։ Արա անդարցուն։ Երեսարքի երե։ Սկեցեք դրան թող քնանա, ի՞նչ կուզեք գուն։ Եվ ո՞նց իշ գուզի կարա։ Արա իմս մզել է հելի արա, ամբերցում արա։ Եվ հելը սորան նա երա սուտ մեր ու կեզ դրի արա, հելը հելի արա մի հատ։ Ճամշո, թող քնի որ մենք էլ քնինք։ Ճիշտ ասում արա, սուս մնա արա, սաղքեր չեն քնի արա, քնի արա։ Արա ինչ ես մարմրոցդ քոցարա, չի մանավ ինչ միս եմ կերա արա։ Վաղ են գիմնաս Ջամշե ջան, մկա կնա քնի, խա։ Ու ես գո համ բարձում արա։ Լավ, քո բայց որը բայնը կոֆտորով սրանա պեիդը, նո ես օնին չեմ ավելու պապի կարա։ Արա բեր։ Արա մենակ չսկսենք հաճալերը։ Յո։
Evet, lava esar arodva vazelüt eto mart şuta kriz geli. O yes? Hambarçum, vaobşe et mala, orinaki mot et mala, kumot çgidem. Ha, ne zasir esasi zartnele vres khabar çkay. Alarçum? Etereka çes ut kum mte ara. Hı? Erika mis hiç mis ayrı, hiç nasıl ara? Tart mis? Ara temer zoraması şun ayrı, hiç nasıl? O da anlar mı çes, lurce sasın? Ara yes çes haksının bu asıl lurce sasın ara. Hiç nasıl ara, kalı vay şunun en geri. Aymar, du elek çılıs et zil asın hiç asın. Asın zor zoraması şun akorel, çe asın? Ha. Hı hı. Ara nerveriz et mi kağazı konkret ben asın. Asa asa, çe haber esa sağım anım en. Ya. Et inç ayrıca, asık imdan. Hı, Ömerçun! Bayız du inç uto uğratsak nes gidelim? Ara her siz patoskanı. Aymar, tasmam yez voç bir şenit deynak ke. Ben çi çi kerar etmesiz. Yara yez koy edem asımı çi çi kerar etmesiz ara. Egel bir horoma şesin ha? Hı, ara! Yez sinze yu. Արամ մելոման, լսի ինչ եմ քեզ ասում, քանի ռազմոդը չի սկսե, իշտում ես Ելենայի մոտ, ինքը արդեն եկած կլինի. Եղա Վարուժան, հիմա կգնամ։ Հիմա նայ քեզ ինչ եմ ասում։ Եվս մեկ անգամ։ Եթե հանկարծ Ելենան այդ դիսկը նայած լինի, կամ թեկուզ միացրած լինի, վայն եկելա քեզ տարելա։ Ես քեզ այն օրն եմ քցելու, լուրջ եմ ասում, դու մորմա, հողմա, փոթորկի մեջ ես ընկնելու։ Նայ, վայն եկե քեզ տարելա։ Հիմա կան եմ Վարուժան։ Արեգացրա։ Հա։ Մնացական, եթե առողջության հետ կապված խնդիրներ չունես, դուրս արի, ես պետք է շարահար հարապարակ գնամ։ Չէ, չունեմ, բայց կարող եմ ունենալ։ Ելենա, այն ֆիլմը, որ երեք ձեզ տվել էին, այն ելեք թե ոչ։ Չէ, մնացական, չեմ հասցրել նայեմ։ Իսկապես? Հա, իսկապես չեմ նայել, անգամ մոռացել եմ, եստեղ եմ թողել։ Ելենա, դուք վերջն եք։ Շատ շնորհակալություն, Ելենա, դուք ինձ փրկեցիք, չեմ պատկերացնում ինչքան երջանիկ եմ ես։ Դուք ինձ փրկիչնեք։ Ելենա, ձեր համար գիտեք աշխարհում ամենամակ կան է։ Սայտ եմ բացելու, շատ հետաքրքիր ես, հիանալի ֆիլմերի վեր։ Շատ շնորհակալություն, Ելենա, դուք ինձ փրկեցիք, չեք պատկերացնում ինչքան շատ։ Շատ շնորհակալություն, շատ։ Ամեր ախպորս ասեմ, երեք խորոված ուտելու է գնաց, հապեր։ Բաբեր, համ բացում ես տարավա վերից կոկորից կարքին պատիր տվեց, բաբեր։ Կարքին քեվ արինք, բակար ջան։ Արա բայց վախենում եմ ասում կարողա, զորավասի շուն ամորտի։ Վերցնում եմ ասում եմ ես ինչ պիսա հապեր, չի ասում, ասում ես մորդեից ապեր, ձեն չի արում, չգիտեմ։ Արդեն, շանը գտել եմ, հանտարում է հետը։ Արյե, որ չես ասում հապեր։ Հայ, արա կոչ արա տոլին, ես ինչ լապան ասիր, արա, սիր պսնգավ տեղը, մկար ճան արա։ Դե որ սկիրտը տնգավ տեղը, տոմատը վերցրու ու մի հատ հա, այսօր պատլիվկա սարքի։ Հա, ախպեր ես, այսօր կովես խմեմ Մակար ջան, սարքեմ։ Արա ջամշու եմ, դու ոնց որ ուստեքից ես, 5 րոպե գործերանո, կեշամ կովե կխմեմ։ Աբեր ինչ էլ իմացար ցավը տանեմ, գիտես չես թե որ թինք տալու տեղը լեր, չէ՞ ապրես թինք կտայի, ապեր աշկերս մի 5-10 րոպե կհագեի դուրս եմ ասում։ Ջամշու եմ, ես քո նման օգնական չեմ ունեցել։ Դու առաջինն ես ու աստվածտա վերջինն ես։ Հա, ապեր ճիշտ ես ասում, չարատ բան։ Հապեր լավ, մի 5 րոպե վապե դուս գամ, Մակար ջան, դեմի հատ դիտամ գործ է, էլի։ Ոչ մի դուս։ Հապեր Մակար ջան, հարա բա ախպեր ասում են հեղված նստածով։ Չէ թամ ասեմ հապեր, որ էդի շոն մի շիղի արա, դե չես ասում սկսել վնգստան, չէ՞ հապեր, հայտական կան ինձ զորավ ասում։ Դու հենց գործի անես, սում մի անգամից ուզում ես փախնես։ Ոչ մի տեղ էլ չես այդու։ Ոչ հապեր, հենց գործի անում լսա, չէ՞ հապեր, իսկ ոքանից ուրախացա, չարա տանեմ։ Հապեր բայց մի քես օփե ուրուջ եմ ասում, ես Հարունը հաշվի գալիս է, մի հատ ոնդե տենավ ինչ արուն է սարը։ Արի ստելը, ստելի է, շուտ։
Արա հերի չի դու իմ կյանքում ես, որ կարակրեմ գա քեզ մի բան ասի։ Հələ մի հատ տոմատը շուտ լսես իրա մեջ ու պատիվ կես արդի։ Չէ, հասկացան կարա։ Արա քեզ պետք է կապեմ ես տրուբից, որ դու ոչ մի թե չես ասի։ Լավ, այ գործը։ Ես մի սուրա։ Չգիտեմ ավե, չգիտեմ, բայց ջան։ Նոր եմ պայս դիստացը, ուր այս միսը։ Չո հասկացա։ Ասում ես, երեք համբարձումը քեզ խորովածա պատիկ տվել։ Հա, հա, բայց ջան։ Հա, հա։ Տղեկ ջան, ասում եմ, ես այդ միսը չեմ կերել։ Չի հասկացանք, դու չես միսը խալաձելնիկից անել։ Չասիք զորդից։ Է, հա, ես խալաձելնիկի դուրը բացել եմ, միսը վերցրել եմ, մնացածը սաղ իրանք են արել, Վարոշ ջան, մել կրակ անել ա, էլ խորոված անել ա, ես դաժե մի կտոր բերանես չեմ դրել։ Յարա, էլ սա ֆերիստին ա, յարա։ Արա դրա համար այդ մասից չկեր, արա։ Ահա, տեսակ իգտել իրա բերանով ասեց, որ ես այդ միսը չեմ կերել։ Նստեցին երկու աղբեր, շատ լուրջ այդ միսը խփեցին գնաց։ Հետո էլ կանգնի ասում է, հələ քիչ էր, ասում է, մի քիչ է որելներ լավ կնեն, ինձ ուզում ասի, որ ես գնամ այդ խալաձելնիկից էլի միս բերեմ։ Չէ, դուք հասկանում եք սրանք ինչ են ասում։ Լկտեության որ աստիճան։ Դու ավեր դեղի ջան, դարա խափում է, ավեր լուրջ ձեր չարը տոնեմ սուտ։ Լավ, վերսյո։ Հիմա լսեք ինչ եմ ասում, ձեզ երկուսի, տեր տոխի երկուսի, տե իրեքին էլ, համ անտար գնալու համար, համ միս գողանալու համար, պատժելու եմ են էլ ինձ ձեր։ Է, Վարոշ ջան, պատժելով բան դուս չի գա, ես հիմա պետք է այդ մսով պատլիվկա սարքեի, հիմա ինչ եմ անելու։ Հələ հենա վեկալ տար պատլիվկա սարքի, քերտի քո համար պատլիվկա սարքի, պրոստո ոսկորները հանկարծ հողի մեջ չթաղես, այս մի հատ է կբուսնի։ Է, Վարոս, չես ուզում ես քերտեմ։ Քերտի։ Լա, մակար, ձեմ ունիս միս վերցնելու։ Գնա միսը ստացի այդ պատիվքին սարքի, ես սկսեմ դասից կբերենք, դնենք տեղը։ Լավ, ախպեր, եթե համ տենամ ինչ եմ անում։ Էլի, Ժամշան։ Մակար ջան, դու գնա, ես հեսա կգամ, ապեր ջան։ Հա, ճիշտ է, Թոմնա համը կպաճեմ ես իրան։ Ոայ, քորային պատլիվը մնաց ընդե, մակար, էլի թող այդ նոթարի։ Դե տեղը։ Վերոս ջան, ախպեր ջան, դելի կգործ կան, էլ սաղ ճաշարանին վզին հենա, մակարին արծրա, ապեր։ Գնա, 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 թողերտա, հետո ես իրան ինչո պետք է կսեմ։ Հա չարը տանեմ, մին ասս ընձի ինչ պետք է կասի, իլ սաղ կասի, Վերոս ջան, մակար արի, ապեր։ Հիմա լսի քեզ ինչ եմ ասում, արա։ Ես քեզ ինչ կսեմ, համբարձում։ Ես չեմ սե անդարը ինչ եք գնացի, ինչ եք խորովածի։ Մե բանը կսեմ։ Այսպես բան չկրեմ։ Դու ասկցար նոր ինչ կադավա։ Ասկցար որ զորկը կրնար պատլիվկեն չու դեր։ Բայց պտի ու դե։ Ասկցար թե չէ։ Հարա ուր են մեզ տենց բախտ։ Համարձում ասկցար։ Հա ասկացա։ Մերսի Մինար ջան։ Ես չեմ սոր մերսիս ես, հե։ Կսեմ որ ասկնաս։ Դե ասկացա։ Բայց մի հատ բան ասեմ, էլի։ Չէ, ախպորպես եշպա միսա։ Տեսար ինչ ամեն ինչ հանգիստ խախանդ ես հարցել ուզով։ Հա մի օր մեր բանն բդի ես էլի բդի ներվայնանանք, ելինք զարգենք պատերին, միսա։ Դե լավ չեմ ասում։ Չէ, բայց սոտակի այդ որ արա ասինք ախպեր, պեչի մի ասա։ Հիմա չասեմ պայ մեջս, հա։ Դո հա մեջդ պայ, ուրդեղ կուզես պայ, տա դարագիտ մեջ չպայ, մենակ մեզի միսա։ Դե լավ, հա։ Որապա։ Լսում եմ Վարոս ապիրա։ Այդ Վարոսյան ինչ եղա։ Համբարձումին ուղարկել է հետևից։ Եթե դա կարծես Վարոս ապիրա։ Համբարձումին գործի դիր գնա հետևից։ Թողնա, թողնա մի չանցնա այդ։ Արի Վարոսյան, արի։ Պարոն կապիտան, գրծեր սերժանտ Վարոսյանը ներկայացել է ձեր հրամանով։ Հետո Վարոսյան, քանի ժամ պետք է սպասեմ։
Պարոն կապիտան, բայց ինձ ասացին ես էլ եկա։ Հասկացա։ Բամբարսումին ասել էի գալ քո հետևից։ Իշյակաճում քնած է այդ տղեն։ Նա։ Միխոսկով։ Նույն ինքը իշյակաճում քնածը բալասերանի Ռամանով գնում արձակուրդ։ Գնաս դու պատրաստ։ Ոնց։ Բամբարսումին օտուսք են տվել։ Բայց եթե ասում եմ, դու որպես ջոկի Ռամանատար նայում ես, որ համազգեստ իդիալական լինի։ Հարտուկած, մաքուր, կոշիկները փայլեն, թրաշը, մազերը, մի խոսքով։ Այս ավտոբուսը որը կգա։ Պարոն կապիտան, իսկ վաշտիս մենակ ինքն է գնում։ Չէ։ Դու եւ համբարձումը։ Իսկական ես, պարոն կապիտան։ Էդ էր ուզում լսեր, չէ։ Իսկ թե որ արժանինքների թաման եմ քեզ ուղարկում արձակուրդ, քեզ դա չի է դարձնում։ Դետալքին է, որ ցուցանիշների թաման պիտի քեզ ուղարկեմ։ Դա բայց պարոն կապիտան, ես 6 ցուցանիշներ չունեմ, այլ օրինակ կրակայինս 5-ը։ Յա, մենակ կրակայինով հարց է լուծվում, հա։ Բա մյուս առարկաները։ Բա կարգապահությունը։ Կարգապահությունս փորձում շտկեմ, պարոն կապիտան։ Համոզելի եմ Բաղդասարյանի զակեմ քթել դու գնաց, գիտես։ Շատ շնորհակալ կլեմ, պարոն կապիտան, եթե հնարավոր լինի։ Դերիք ամբաղ զամբաղ դու ստաս։ Գնա, ասա թո պատրաստվի։ Պարոն կապիտան, հրավանատարին իմ համար եք ասեք։ Անպայման կասեմ, Վարուս։ Կասեմ, որ քեզ ամենաուշը զորացրի։ Լավ էլի, պարոն կապիտան։ Դեռ եք ասում եմ։ Լսում եմ։ Ինչ որ մեկին օտպուսք են տալու։ Բայց քանի որ այդտեղը անվանական չի, մենք պետք է որոշենք թե ով է գնալու։ Դրա համար ժիրիբյովկա կանենք։ Ով է համաձայն։ Վայ վայ վարուն ժանապը, ես համաձայն համաձայն եմ, Հաբեր ջան։ Բայց ես էլ եմ համաձայն, հա, հա վարուս, հա։ Բայց ինչի՞ պետք է համաձայն չնեիք որ։ Խափայց հետ մալի մալ կեղ, այ վարուս ջան։ Ով չի ուզում կարա չմասնակցի։ Ուրեմն ասենք, քանի որ այդտեղը ինչ որ մեկինը չի, կոնկրետ։ Մենք անենք ժիրիբյովկա։ Վերջ։ Լավ, որ այդ մալը արեք ժիրիբյովկային է, ամոյան։ Ես էլ եմ ավազային։ Վարուշ ջան, կլնի ես եմ մասնակցեմ, ապեր։ Դե, եթե ուզում ես, լավ, մասնակցի։ Հիմա նայեք ինչ ենք անում։ Ուրեմն թղթեր եք անում փոքր, կտրտում եք ու տալիս եք ինձ դատարկ։ Արագացրեք, արագացրեք։ Վարուշ ջան, բայց իսկականից օտպուս կեն տալի, ապեր։ Հա, հա, իսկականից օտպուս կեն տալի, դա ի՞նչ եմ ասում։ Ապեր, բայց արդար է, չէ՞ լինելու Վարուշ ջան։ Արդար, արդար, բայց դե կանգնած եմ ինչի՞ համար, որ արդար լինի։
ամենաարդար օդկուս գնալու ճանապարհն է այս։ Ուրեմն ասեց, վիճակը հանությամբ շահել եմ օդկուս, արդար է, արդար։ Չարատոն է վարա։ Հլե գրիչը դու։ Տեսեք, հիմա սրանցից մեկի վրա գրում եմ օդկուս։ Արձակուրդ։ Ասում եմ հայերեն տարբերակով արձակուրդ է։ Արիստեղ էլ։ Սրանցից որը կուզեիր, որ քոնը լիներ։ Դե վերցրա ու գնա, դու չես մասնակցում։ Արձակուրդ։ Կարող է ես չգիտեմ, հա որ արձակուրդ է։ Վարոս ջան, բայց ես ոչ մի վատ բան չասացի։ Ես քեզ ուղարկում եմ արձակուրդ, վերջ։ Վարոս ջան, ասեցի վերջ, դու չես մասնակցում, ես քեզ ուղարկում եմ արձակուրդ, քանի որ դու արձակուրդի մեջ ես, վիճակայնությունը չես մասնակցում։ Բայց ախր ես ոչ մի վատ բան չասացի։ Վերջ ասեցի։ Գնա վայելի արձակուրդը։ Լավ, իմ քաշելու իրավունքը քեզի ուտա։ Ո՞ւմ ես տալի։ Մնացականի։ Ահա։ Շատ լավ է դուր, բայց մնացականը չի մասնակցում։ Ահա։ Արդեն երկու հոգի վիճակայնությունը չեն մասնակցում։ Էն ով ա ուզում իրա հերթը տա մնացականին, հա՞։ Ցանկացողները, հա՞։ Այսինքն մնացած բոլորը ուզում են գնան օդպուս։ Հա։ Լավ է։ Լավ էլ մրուտը այդ մի կախի, արի։ Արի, արի։ Գլխարկը տանի։ Տուր։ Դե գնա։ Ահա, նայեք, սրա վրա գրած է օդպուս։ Ահա, նայ ջոր։ Հիմա սա հերթով ծալում եմ, գցում եմ գլխարկի մեջ։ Հետո մի հատ լավ, արդար խառնում եմ ու մարդը մի հատ քաշում եք։ Խառնել եմ, որ լինի արդար։ Այս ամենաարդար վիճակահանությունը։ Ում ընկավ օդպուսկը, այն էլ գնում է օդպուսկ։ Դավայ։ Պատրաստ եք։ Հա։ Դեք է քաշը քարի տակա։ Սկզբից բացում եմ Փիրումյանը, Փիրումյան բացի։ Դա Փիրումը օդպուս չգնաց։ Հակոբյան դու։ Դատարկա։ Էլի մեկ զո։ Լավ։ Հիմա հերթը Ջամշան եղբայրներինն է։ Բացում է կրտսերը։ Ոյ, Վարոս ջան, ապեր, բայց ես այս դուրսը չէի ուզում վերցրել, ապեր։ Էսի չէր, Վարոս ջան։ Դա ո՞րն էիր ուզում։ Ապեր, այն մյուսը էի, որ ուզում էի քաշել, ու չթողեցիր վերցեմ, այդի։ Ահա, Փիրումյանին ես ուզում։ Փիրումյան, քոնը դու իրան վերցրա քեզ։ Ապեր, ես ես, դե եսի, էդի իշ տարաբերություն, Վարոս ջան։ Լավ, վերջ, պապիկ բացի։ Եբեր Վարոս, ինչի ոչ մի բան չես գրել։ Ո՞ն։ Գրա, չի։ Հələ լավն էի, կարողա գրածա չես տենում։ Եբեր չէ չկա։ Արա, հələ փակի։ Հələ փակի, փակի։ Փակի նորից բացի կարողա լինի։ Եբեր էլի չկա։ Ամարցում դու բացի։ Վարոս ջան, բայց իմ թղթի վրա գրած էր, հեսով փոխեց իմ թուղթը։ Դա պաստորին ես եմ գնում, հա։ Ես եմ գնում օդ։ Հեսա։ Օդ։ Ուս։ Այդ էսի դասավորված գործա։ Արա ի՞նչ է դասավորած։ Կոշկի դեմը չանեցի գլխարկի մեջից։ Այբեր ես հենց այդ թուղթը ուզում վերցրել ու չթողեցի։ Ո՞ չայ ախպեր, այդ ծավը տանեմ, այդ թուղթը ես էի վերցրել, ասում եմ, հաստատ ես էի վերցրել։ Հաստատ։ Հա։
Արի վերցրե ինչ ես։ Արա ջան, ախպե ջան, էսի փողտան ուրջ եմ ասում, չարդ տանեմ, ապե։ Ես ճանաչում եմ, ապե, ուզում եմ վերցրել ու թողնել սեկունդների հաշի վեր, ապե, դին անդու։ Լավ, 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 լավ։ Ապիկ ճիշտ է ասում։ Հա, վարոս։ Սեկունդ։ Ինչ ասեմ, քոննա։ Դո վարոս ջան, այդ ծավը տանեմ, դու ես աննորմալների միավատ ասում եմ, այդ թուղթը ես էի վերցրել։ Հա։ Հա։ Դուրեմն դու ես գնում։ Է, հա։ Բայց վարոշան, ախպեր ջան, հնստեն այի, չարը տանեմ, էսի դու նորանցի տվիր, քո հետ ձերով, ախպեր ջան, գրածո ուզպուս կեսիմն այնքը ոնց այդում, չարը տանեմ ախր։ Լավ, դու ես գնում ուրեմը։ Է, այդ ցավը տանեմ, ասեմ, սրանք ստից բաներ են խոսում, այդ թուղթը ես էի վերցրել այ։ Բա, եթե դու ես վեկալել խես կամ է, գնա հագնվի, հավաքվի։ Լուրջ։ Դե հա լուրջ, գնա։ Դե գնացի ապա։ Գնա։ Վարոշան, ու կարթալ գիտես ապե, նա եսի դունցի, արա մի րոպե, արա ինքը ոնց հետա, ես վարոշան, ես պետք է տարապե։ Ջան, ջան, վերջացրա, լավ, հա։ Բայց վարոշան, ախպե, հեսա գրածա, ու դու էլ կարթալ գիտես ապե, իմ մոտա թուղթը։ Է, բայց ջան, ջան, ասացի, որ ինքը գնա։ Վայ ապե, բայց ինքը ոնց հետա, որ թուղթը իմ մոտա, այ չարա տանեմ։ Ախր, բայց ես իրեն նոր ասացի, որ ինքը գնա, ոնց կլի։ Վարոշան, ասա դու հետ գա, էլ ախպե, հետ թույի ես պետք է դամ ապե։ Դու ախր այ ջան, ջան, գլխու ջենգի սոր կատակա կենա։ Հա վարոշան։ Այ ցավը տանեմ, ինչ կատակ, ինչ բանը չես տենում, լուրջ եմ ասում, այնա համբարձումը գնում, հա։ Արա թող մի քիչ ելի գնամ, ներվերներս հանգստանա էլի, բայց մի քիչ։ Վարոշ, Գասպարյանը հարցնում է պատրաստ է համբարձումը։ Հա, հա, ասա պատրաստ է, սա գա։ Ոյ, աբեր ասա ջամշելյան այդ ու համբարձում չի։ Լավ, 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 ջամշ, վեր։ Աբեր լավ էլի վարոշան։ Էй, ջամշ, թող գնա մի քիչ ներվերներս հանգստանա էլի։ Աբեր, ես ձեր ներվերների վրա չեմ ազդում, վարոշ։ Հա, ազդում ես, ազդում ես, բայց այդքան չէ էլի։ Վարոշ ջան։ Հա։ Չեն կարան ենց անենք, ես գնամ։ Ես հրամանատարին կասեմ քո համար։ Տեսա տատիկ ջան, աբեր։ Աբեր, լավ է։ Ուզում էիր մենակ հետ, հայրը հրը։ Երա լով էլի պատիկ, արա ես հետ տղեն եմ այքո չարը տոնեմ, արա ես կետ հայք եզր կկանչեի կտոնեի, արա։ Ջամ, շետի մալ պտի են իր, վիզա պտի տիր խա։ Արա կո գործը չի, հրը դու սուս արա։ Զատանգա չասկծա, որ Վարոսյանը գադակ կներ գոր, սկիսպենալ որոշված է, որ հապարծում երդար։ Սկիսպենալ որոշված չեր, Adam gel, adam gel, ara. Normal. Համբարձո, այդ տղեց կենես մնաս, մեկին այն մեջ խայտ տարակ ունեք։ Չէ, չէ, արդուն է։ Վայ, վարոս, վարոս, արա։ Արա լուրջ եմ ասում, դու մենակ է ջամշիպտի տենայիր, արա, լուրջ հավատացել եմ, որ ինքը ոտպուս կա այդում։ Քրեշտակ ու ներվերը կերել ես, էլի։ Արա, եթե ձերը չարնել, լուրջ ասում, դա համբարձում ինտեք խեղթ ես են։ Ես ինչ եղել մնաց։ Մնաց։ Լարիշտե։ Հիմա չեմ կարող։ Իա։ Մնաց։ Լարի տենանք ինչ ա եղել։ Հետո կասեմ, հա։ Հետո չէ, հիմա արի։ Մնացա կա։ Ես քեզ բան են ասել, չես ուզում մեզ ասես։ Հլասա տենամ ինչ ա եղել։ 4-րդ Վաշտի տղաներն իրենց լավ չեն պահում։
Milaz ile voç iş la var iste xile ar ile. Ari. La asat nank inch a yegel. Hay ho yelen. İ. Vont. Hle gine trants asat o vazelov ganste. Չէ, լե սպասի Վարուս։ Ինքը թող չգնա։ Էսա այն մյուս օրապային կասեմ թող ինքը գնա։ Օրապա։ Ինչի՞ համար են այո։ Համակարգիչս ուզեցին։ Ասացի չեմ կարող տալ։ Բա ախպեր, պետք է համար ենք ուզում։ Հենց այդպես էլ ասացին։ Հա, իրենց խոսքերն եմ ասում։ Ու այդտեղ հայհոյեցին ինձ։ Արա լրիվ են դրանք իրաց ձեռ առել։ Օրապա։ Օրապա։ Հիմա գնում ես չորրորդ վաշտ։ Մնաց ովքեր են եղել։ Համլետն ու Գագիկը։ Այն Համոյին ու Գագոյին ասում ես թափով գանստե։ Չէ, սպասիլ, ասում ես վազելով գանստե։ Արելո դրանց նա, յարա։ Լուրջ եմ ասում ես դրանց հենց այստեղ լղելու եմ։ Ոտերները պոկելու եմ, այդ պոկած ոտերը աշկերներ դեմ այսպես ջարդեմ։ Հանգստացի, մնաց ջան, հանգստացի։